Այս սահմռկեցուցիչ կադրերը Շուշիի մշակույթի կենտրոնում են արվել հոկտեմբերի 4-ին։ Շենքի տանիքը իսրայելական Լորա հրթիռի հարվածից տապալվել է, մոտ 150 ոստիկան ներսում էին։ Լորու, Տավուշի և Շիրակի ռեգիոնալ վարչությունների մասին հավաքագրվել են թվով 150 և ավել ոստիկաններ և նրանց պարտադիրության սկզբունքով հավաքագրելուց հետո ուղարկել են Շուշի։ Վետո շարժման ղեկավար Նարեկ Մալյանը, որ ոստիկանապետի խորհրդական է եղել, գիտի այս մութ պատմության մանրամասները։ Նրա խոսքով ոստիկաններին խաբեությամբ են տարել Արցախ, իբր Ստեփանակերտում կամավոր աշխատելու, հասարակական կարգ պահպանելու։ Մալյանը տարակուսում է, ինչ կարգի մասին է խոսքը, եթե Ստեփանակերտում քաղաքացի գրեթե չէր մնացել։ Չկար հասարակական կարգ և դրա պահելու անհրաժեշտություն։ Միայն Շուշիում են ոստիկաններին ասել, որ առաջնագից պետք է գնան, իսկ նրանք ոստիկանության զորքերից չէին։ Այդ ոստիկանները հիմնականում անչափահասների տեսուչներ էին, համայնքային ոստիկաններ էին, այսպես ոչ թաղայիններ, ովքեր ընդհանրապես ոչ զենքի, ոչ ռազմական գործողությունների մասին որևէ գաղափար չունեին, իսկ նրանք առաջնագծում պիտանի չէին և նույնիսկ իրենց ներկայությամբ հնարավորա խանգարային առաջնագծի գործողությունը, նրանք հրետանավորներ չէին, նրանք հակատանկային մասնագետներ չէին եւ այլն, նրանք որևէ ռազմական մասնագիտություն չունեցող մարդիկ էին, ովքեր իրենք էլ չգիտեին ինչու են գնում առաջնագծ։ Ռազմական գործից անտեղյակ ոստիկաններն ընդվզել են, իրենց այդպես չեն ասել։ Շուշիի մշակույթի կենտրոնն էին հրավիրվել հարցը քննարկելու, իսկ այդ շենքը թշնամու համար թիրախային օբյեկտ էր դարձել Արցախի նախագահի երթմնակալությունից հետո։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը որոշել էր իր ինագուրացիան իրականացնել Շուշիի հենց այդ մշակույթի տանը, ի տարբերություն նախկին բոլոր նախագահների, ովքեր իրենց ինագուրացիան անցկացնում էին Ստեփանակերտ քաղաքում, դրանից դա, այսպես ասեմ, էքզիստենցիալ նշանակություն ունի ադրբեջանցիների համար և Իլհամ Ալիևի համար։ Նոր էին հասցրել տեղավորվել այս կարմիր աթոռների վրա ոստիկանները, երբ թշնամին վերսկսել է Շուշիի ու Ստեփանակերտի հրթիռակոծությունը։ 4 ժամ գրեթե անդադար ռումբերն ընկել են այդ քաղաքների վրա։ Մալյանը հիշում է, որովհետև այդ ժամանակ Ստեփանակերտում է եղել։ Ասում է, առաջին անգամ Ադրբեջանը կասետային ռումբ կիրառեց այդ օրը ու թիրախավորել էր կարևոր նշանակության օբյեկտներ։ Ստեփանակերտում հրթիռակոծվեց ջրմուղի շենքը, թշնամի նպատակ ուներ դրանով ենթակառուցվածք խախտել, էլեկտրոկայանի շենքը և ևս մի կառույց, որի մասին չեմ կարող ուղղակի ասել։ Շուշիում այդ նույն ժամանակ հրթիռակոծվեց մշակույթի տունը։ Մշակույթի տանը գտնվող ոստիկաններից 21-ը տեղում մահացել է, ևս մեկը մի քանի օր անց հիվանդանոցում։ Այդ ողբերգության ժամանակ զոհված ոստիկաններից վերջինի հուղարկավորությունը հոկտեմբերի 9-ին է եղել, բայց մինչև հիմա մեծամասնության անունները ընդգրկված չեն մահացածների ցուցակում։ Պատկերացնեք, չէ՞, հոկտեմբերի 9-ին արդեն մարդուն հանձնել են հողին, հոգեհանգիստ արել են, բոլոր կարգերը արել են, նրա հարազատները տեղյակ են, որ իրենց հարազատը մահացած է, սակայն որևէ ցուցակում չկային։ Ցուցակում չկա, որովհետև մեր իշխանությունը համարեց, որ նրանք մարտական զոհեր չեն, որպեսի խուսափի նրանց ընտանիքներին փոխհատուցում վճարելու բերից։ Ոչ քաղաքացիական, ոչ մարտական զոհեր են այդ 22 ոստիկանները։ Զոհվածներից մեկը Վահե Ղազարյան անուն ազգանունով Տավուշի ռեգիոնալի ոստիկաններից էր, որը շատ մոտ ազգական է այսօրվա ոստիկանության պետին, էլի Վահե Ղազարյան անուն ազգանունով։ Իսկ մի ոստիկանի մասին ընդհանրապես տեղեկություն չկա։ Ամասիայի ոստիկանապետ Արմեն Ղազարյանը անհետ կորել է։ 100-ից ավելի ոստիկան այդ օրը վիրավորվել է, ու նրանց կարգավիճակն էլ պարզ չէ, զինվոր են թե քաղաքացի։ Թերեզա Կադայևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուշ։